Հայաստանում աշխատատեղերի աճի դինամիկային է, արդեն մենք մի քանի ամիս շարունակում ենք արձանագրել, որ մեր երկրում աշխատատեղերի թիվը աճում է և ուրախությամբ պետք է արձանագրեմ, որ հունիսին նույնպես մենք ունենք վճարվող գրանցված աշխատատեղերի բացարձակ ռեկորդ, պարոն Հովանիսյան, կխնդրեին ներկայացնել ամենաթարմ տվյալները։ Շնորհակալություն, այո, պարոն վարչապետ, վերջին ամիսներին շարունակաբար աշխատատեղերի աճը վարկագիծը պահպանել է նաև հունիս ամսվա ընթացքում։ Գրանցված վարձատրվող աշխատատեղերի քանակը կազմել է շուրջ 643,000, այս ցուցանիշը երբևէ նախադեպը չունեցող ցուցանիշ է և համեմատության համար պետք է ընդգծել, որ այն 34,000-ով ավել է 2020 թվականից, շուրջ 38,000-ով ավել է 2019 թվականից և 80,000-ով ավել է 2018 թվականից։ Հատկանշական է նաև, որ հունիս ամսվա ընթացքում նշված աշխատատեղերին վճարված ընդհանուր եկամուտը նույնպես աննախադեպ ցուցանիշը գրանցել, կազմելով շուրջ 139 միլիարդ դրամ։ Որպեսզի պատկերացնենք այս ցուցանիշի տարբերությունը, այն համեմատության մեջ անցյալ տարվանից 20 թվականի նկատմամբ այն ավել է 19 միլիարդ դրամով, 2019 թվականի նկատմամբ 26 միլիարդ դրամով, իսկ 2018 թվականի նկատմամբ 40 միլիարդ դրամով։ Բարձր ցուցանիշը գրանցվել նաև վճարվող եկամուտներից հաշվարկվող և հաշվարկված և վճարված եկամտային հարկի մասով, առաջի անգամ ամսական կտրվածքով եկամտային հարկի չափը հասել է շուրջ 30 միլիարդ դրամի։ Այս ցուցանիշը նույնպես էականորեն տարբերվում է համեմատելի հունիս ամիսների անցյալ տարիների ցուցանիշից։ Բարձր է ստացվել նաև միջին աշխատավարձը ամսական կտրվածքով 216,000 դրամ։ Այս ցուցանիշը իր համեմատության մեջ ունի 20 թվականին 198,000, 19 թվականին 187,000 և 18 թվականին 177,000 դրամ տվյալներ, իսկ հունիս ամսվա ընթացքում, ինչպես նշեցի, 216,000 դրամ։ Առաջի անգամ ընդհանուր աշխատատեղերի ցուցանիշը նույնպես ամենաբարձրն է գրանցվել, վճարվող և չվճարվող աշխատատեղերի մասին է խոսքը, այն կազմել է 695,000։ Այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Հովանեսյան, հարգելի գործընկերներ, ես ուզում եմ մեր ուշադրությունը հրավիրել առաջին 6 ամսվա տվյալով եկամտային հարկի հավաքագրման ցուցանիշների տարբերությանը։ Մենք այս տարվա առաջին 6 ամիսներին 28 միլիարդ 500 միլիոն դրամով ավելի շատ եկամտային հարկ ենք հավաքագրել, քան 2018 թվականին։ Սա այն պարագայում, երբ մենք եկամտային հարկի դրույքաչափը իջեցրել ենք էականորեն և ուզում եմ ասել, որ սա այն կոնկրետ դեպքն է, որ կառավարության մտահղացումը իրականություն է դարձել, որովհետև այն ժամանակ, որ մենք եկամտահարկը համահարթ էինք դարձնում, ասում ենք, որ մեր նպատակային թիրախներից մեկը եկամտային հարկի հավաքագրման ավելի մեծ ծավալներ ունենալն է, և այդ թիրախը և այդ նպատակը իրագործված է միջնաժամկետում, բայց նաև ես ուզում եմ անդրադառնալ մեկ ուրիշ խնդրի, որ մենք գիտենք նաև, որ ցավոք սրտի մեր կատարած մի շարք բարեփոխումներ չարաշահվում են։ Գիտեք, որ մենք ներդնեցինք միկրոբիզնեսի համակարգը, որի նպատակը փոքր ընկերություններին աջակցելն էր, որպեսզի նրանք ավելի հեշտությամբ դառնան ավելի խոշոր և ավելի հաջողակ։ Եվ հիշեցնեմ, որ նման կարգավիճակ ստանում են այն ընկերությունները, ովքեր ունեն տարեկան մինչև 24 միլիոն դրամ շրջանառություն։ Բայց մենք ինչ երևույթ ենք տեսնում, այն միջայլոց նաև այդ սեգմենտի համար եկամտային հարկի տարբերակված ցուցանիշ ենք մենք սահմանել, երին նպատակ ունենալով աջակցել փոքր բիզնեսին, որպեսզի նա խոշորանա, այսինքն ինչի համար ենք մենք աջակցում
բիզնեսին փոքր որնա դառնա ավելի հաջողակ, ավելի մեծ եկամուտներ գեներացնի եւ նպատակ ունենալով նաեւ որպեսզի ավելի մեծ հարկեր վճարի, բայց մենք նման դեպքերում ցավոք ինչ երևույթ ենք տեսնում, մենք տեսնում ենք որ օրինակ տարեկան 100 միլիոն դրամ շրջանառություն ունեցող ընկերությունները այս օրենսդրական փոփոխությունների արդյունքում օգտվելու համար կամ ավելի ճիշտ չարաշահելու համար կիսվում են 4 մասը եւ դառնում են 4 հատ միկրո ձեռնարկատիրական ընկերություն, որը մեր բարեփոխման նպատակից անդին է, եւ ես կարծում եմ, որ մենք նախկինում էլ այս թեմայով խոսակցություն ունեցել ենք, մենք պետք է այս թեմային անպայման անդրադառնանք, որպեսզի թույլ չտանք հարկային չարաշահումներ, եւ մենք արդեն ունենք մշակած օրենքի նախագիծ, եւ պետք է այդ ուղղությամբ գնանք առաջ, որովհետեւ ելի եմ ասում, մեր փոփոխությունների նպատակը այն չէ, որ խոշոր ձեռնարկությունները տրոհվեն եւ դառնան բազմաթիվ մանր ձեռնարկություններ, ինչ որ մի չափով հարկ պակաս վճարելու համար։ Մեր նպատակը հակառակն է, որ փոքր ձեռնարկություններին աջակցենք, որպեսզի նրանք խոշորանան եւ արդյունքում որպեսզի ավելի շատ հարկ վճարեն, այնպես որ եկեք պայմանավորվենք, որ մենք պիտի գործում միջոցներ ձեռնարկենք հարկային չարաշահումները թույլ չտալու համար, եւ իհարկե բայց պետք է քննարկումները լինեն ներառական, որպեսզի մենք կարգավորումները անելիս լինենք շատ թիրախային եւ նպատակները ճիշտ ձևակերպենք եւ նպատակներին հասնելու ուղիները ճիշտ պլանավորենք։